Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Մեր նախընտրական ծրագրի 8-րդ կետը վերաբերվում է քրեական ենթամշակույթին եւ խոսույթը հետեւյալն է. քրեական ենթամշակույթի դեմ արդյունավետ պայքարը կենսական անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման համար։ Նրա քայքայիչ ազդեցությունը մեր իրականության մեջ բավարար չափով գնահատված չէ եւ այն իր էությամբ հակասոցիալական, հակապետական եւ հակամարդկային ենթամշակույթ է։ Դրա դեմ պայքարը առաջին հերթին կրթական եւ քաղաքակրթական գործիքներով պետք է կիրառվի, բայց եւ իրավապահ համակարգը պետք է ավելի ու ավելի կենտրոնանա այս խնդրի դեմ գործնական պայքարի արդյունավետությունը բարձրացնելու համար։ Այս մասին էլ ես բազմիցս խոսել եմ։ Քրեական ենթամշակույթը այսօր մեր բազմաթիվ պրոբլեմների պատճառ է, այդ թվում ներ հայաստանյան հարաբերությունների շատ անցանկալի երևույթների վերաբերյալ մտածելիս մենք տեսնում ենք, որ այդ երևույթները ուղղակիորեն կապվում են քրեական ենթամշակույթի հետ, այդ թվում բանակում հարաբերությունների որոշակի ձևախեղումներ, երիտասարդության շրջանում հանրային հարաբերությունների որոշակի ձևախեղումներ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ այս խնդրի լուծման համար կարևոր եւ էական նշանակություն ունի պետության եւ պետական ինստիտուտների կայացումը։ Եւ այստեղ էլ է սա նոր սահմանադրության ընդունումը շատ էական, որովհետեւ ըստ էության քրեական ենթամշակույթի գաղափարաբանական հիմքը դիմադրությունն է պետությանը։ Դիմադրությունն է պետությանը, պետական կարգին, օրինականությանը։ Այս նրբությունը շատերը չեն արձանագրում։ Քրեական ենթամշակույթի համար գողանալը նորմալ բան է, բոլոր մակարդակներում։ Քրեական ենթամշակույթի համար անձից գողանալը, պետությունից գողանալը, ընկերությունից գողանալը նորմալ բան է։ Իսկ իրավակարգը, սահմանադրությունը ընդհակառակը ասում են, որ գողանալ չի կարելի եւ գողանալը պետք է բերի պատասխանատվության։ Եւ մեր իրականության մեջ մի պատմական ճեղք կա, եւ այդ պատմական ճեղքը հետեւյալի մասին է։ Մեր վերջին հարյուրամյակների պատմական փորձը մեզ ասում է, որ ուրիշներն են մեզ համար սահմանել մեր ապրելու կանոնները, ուրիշները։ Եվ այդ մենք այդ պատմական հիշողությունը եւ այդ պատմական տպավորությունը դեռ չենք հաղթահարել։ Ինչու՞։ Ինչու չենք հաղթահարել։ Որովհետեւ չենք արձանագրել, եւ դա տեղի էլ չի ունեցել, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս ժողովուրդն է իրավակարգի ստեղծման աղբյուրը։ Մեր պատմական հիշողությունը մեզ հետեւյալն է ասում, որ պարսկական կայսրությունը մեզ պարտադրեց ապրելու որոշակի կանոններ։ Հետո գալիս է Օսմանյան կայսրությունը, մեզ պարտադրեց ապրելու որոշակի կանոններ։ Հետո ռուսական կայսրությունը մեզ պարտադրեց ապրելու որոշակի կանոններ։ Հետո խորհրդային կայսրությունը մեզ պարտադրեց ապրելու որոշակի կանոններ։ Հայաստանի Հանրապետության դեպքում ուրիշ բան տեղի ունեցավ։ Ինչ որ խումբ մարդիկ հավաքվեցին, գրեցին սահմանադրության տեքստ, հետո կազմակերպեցին հանրաքվե, որտեղ հանրաքվեի արդյունքում սահմանադրությունը չստացավ ժողովրդի անհրաժեշտ ձայնը, բայց այն հռչակվեց ընդունված։ Ստացվեց, որ էլի ուրիշները մեզ համար սահմանեցին ապրելու կանոններ։ Եվ նաև այս քաղաքական իրավիճակում է, որ քրեական ենթամշակույթը Հայաստանում հնարավոր չի լինում այդ քրեական ենթամշակույթը ոչնչացնել եւ վերացնել կամ առնվազն բերել մի մակարդակի, որ իրեն նկատել չլինի։ Ինչու՞, որովհետև այս ուրիշների կողմից, ուրիշները տվյալ դեպքում, այո, հայաստանյան իրականությունից են, բայց միևնույնն է, ժողովրդի լեգիտիմություն այդ իրավակարգը չի ստացել։ Հետևաբար այդ իրավակարգին դիմադրությունը քրեական ենթամշակույթի տեսքով ստանում է որոշակի ըմբռնում մեր հասարակության եւ իրականության մեջ։ Իրավակարգին դիմադրելը ընկալվում է որպես այդպես առավելության նշան։ Իրավակարգը շրջանցելը ընկալվում է որպես առավելության նշան, այնպես ինչպես, ասենք, օրինակ, չգիտեմ, Օսմանյան կայսրությունում էր այդպես ընկալվում ենթագիտակցական մակարդակով։ Եւ սրանք չափազանց լուրջ խնդիրներ են, շատ լուրջ խնդիրներ, եւ մենք շատ դեպքերում ուղիղ կապը մեր պետական եւ հանրային պրոբլեմների հետ, քրեական ենթամշակույթի եւ այս համատեքստի հետ չենք տեսնում, բայց ես կարծում եմ ժամանակն է, որ մենք առերեսվենք այս խնդրի հետ։ Ես ուրիշ մի խնդրի մասին էլ եմ ասում։ Քրեական ենթամշակույթը հիմնականում կապված է, գրավիչ է դառնում տղաների համար, որովհետև հիմնական, այսպես ասած, թիրախ խումբը հենց տղաներն են, եւ ես ինձ համար ակնհայտ է Հայաստանի Հանրապետությունում մի երևույթ, որ հանրային կյանքի բոլոր ոլորտներում հիմա աղջիկները, կանայք տեսանելիորեն ավելի բարձր մրցունակություն են ստանում։ Իհարկե, ես շատ ուրախ եմ, որ կանանց դերը Հայաստանի Հանրապետությունում մեծանում է, կանանց մրցունակությունը կրթության եւ մնացած բոլոր ոլորտներում մեծանում է։ Բայց այստեղ պրոբլեմը այն է, որ տղաների մրցակցային վիճակը խաթարվում է առաջին հերթին քրեական ենթամշակույթի բերումով, երբ որ որոշակի խոչընդոտներ եւ պատնեշներ են դրվում, այդ թվում քրեական ենթամշակույթի ազդեցությամբ կրթության եւ տղաների միջեւ, իրավակարգի եւ տղաների միջեւ, եւ սա լրջագույն պրոբլեմ է, որի հետ մենք անպայման պետք է առերեսվենք եւ որը պետք է հաղթահարենք, բայց այստեղ էլ ես լուծումները ենթագիտակցական եւ սոցիալ-հոգեբանական մակարդակում տեսնում եմ նոր սահմանադրությամբ ընդունման։ Մեր նախընտրական ծրագրի հաջորդ կետը վերաբերվում է կիբերանվտանգությանը, արհեստական բանականությանը, թվայնացմանը, տեխնոլոգիաներին, որոնք հասկացություններ են, որոնց կիրառումն ու կիրառման որակն էականորեն կանխորոշելու են պետական կառավարման եւ կյանքի որակը Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունն ունի բարձր տեխնոլոգիական երկիր լինելու համար անհրաժեշտ նախադրյալները, եւ մենք պետք է թվայնացումն ու արհեստական բանականությունը ներդնենք բոլոր այն ոլորտներում, որտեղ դա հնարավոր է ներդնել։ Մյուս կողմից դա իր հետ առաջ է բերելու ներպետական եւ արտաքին մարտահրավերներ։ Թվային համակարգը պատշաճ պաշտպանություն չունենալու դեպքում կարող է դառնալ երկրի աքիլեսյան գարշապարը։ Ուստի կիբերանվտանգությունը դարձել է անվտանգային համակարգի առաջնային շերտերից մեկը։ Կիբերանվտանգության պետական ինստիտուցիոնալ համակարգի կայացումը հնարավորություն կտա արդյունավետ կերպով կիրառելու թվայնացումը, արհեստական բանականությունն ու տեխնոլոգիաները որպես մարդու կրթության, կյանքի որակը բարելավելու եւ բարեկեցություն ապահովելու գործիքակազմ։ Իհարկե, մենք կիբերանվտանգության ոլորտում ինստիտուցիոնալ համակարգերի ներդրումը արդեն իսկ սկսել ենք, եւ մենք առաջիկայում շատ կարեւոր ենք համարում, որ այդ համակարգերը ուժեղանան, եւ սա մի մարտահրավեր է, որ ամբողջ աշխարհում մեծանում է, եւ Հայաստանի Հանրապետությունում նույնպես մենք այս խնդիրը ունենք եւ ունենալու ենք, եւ պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք կիբերանվտանգության խնդիրներին եւ ընդհանրապես թվայնացման խնդիրներին։ Ես ուզում եմ, որ մենք այս նրբությունն էլ լավ գիտակցենք, թե թվայնացումը ինչպիսի մեծ առավելություններ է բերում։ Մասնավորապես նախկինում որևէ բանկային փոխանցում իրականացնելու համար, չնայած այսօր էլ կան քաղաքացիներ, ովքեր ենթադրում եմ այդպես են վարվում, դեռևս չեն ադապտացվել թվային գործիքներին, բայց նախկինում օրինակ որևէ բանկային փոխանցում կատարելու համար պետք էր տնից դուրս գալ պարտադիր, ծախսել գումար կամ հանրային տրանսպորտով կամ սեփական մեքենայով հասնել բանկ, կորցնել այդքան ժամանակ, ծախսել գումար, հետո հերթ կանգնել, շատ դեպքերում երկար հերթ կանգնել, հետո տարբեր թղթեր ստորագրել եւ այլն եւ այլն, այդ փոխանցումները իրականացնել, հետո նույնքան ժամանակ ծախսել արդեն սովորական դրանից դուրս կյանքի վերադառնալու համար։ Իսկ այսօր նրանք, ովքեր օգտվում են թվային գործիքներից, դրա համար ընդհանրապես տեղից շարժվելու անհրաժեշտություն չկա, պարզապես անհրաժեշտ է մուտք գործել հավելված եւ ընդամենը վայրկյանների ընթացքում այդ նույն գործողությունը կատարել, խնայելով գումար, խնայելով ժամանակ, խնայելով նյարդեր, խնայելով առողջություն։